Գիտեք ինչի վրա եմ զարմանում, որ մարդիկ, ովքեր աշխատում էին ֆեյքերի ֆաբրիկայում Նիկոլի գալուց հետո, ընդ որում աշխատում էին ընտանիքներով, հարս ու կիսուր, չգիտեմ, մայր ու աղջիկ, եւ որոշակի աշխատավարձով հայհոյանքներ էին գրում իմ ու իմ տեսակի մարդկանց հասցեին, այսօր այսպես անմեղ դեմքով հայտարարում են, թե իրենք խաբված էին։ Այդ որ քֆուր էիք գրում, խաբված չէիք, այն ջահել աղջիկները, որ նստում էիք կամպյուտերի առաջ ու ամենավերջին հայհոյանքներն էիք գրում, ստանում եք պատասխանը։ Դեռ ավելի վատ ա լինելու ձեզ հետ, որովհետև ձեր բոլորի տվյալները արձանագրված են աշխատավարձերով, փաստաթղթերով, ու դուք ուղղակի ձեզ ներում չի լինելու եւ դուք ուղղակի ձեր օրերը վերջացնելու եք ամենասարսափելի իրավիճակում, հայհոյանքներին երանի եք տալու։